եւ նստել քննադատել, որ այսքան ընտանիքների, այսքան երեխաների կյանքը կախված է այս խաղաղապանից, ու դու դնես քննադատես, դու դնես իրանց հանդեպ ոտնձգություններ անել, դա ոչ ավել ոչ պակաս սրբապղծություն է։ Թեկուզ 100 հոգի մեռնեինք, դա կլիներ թե տղամարդ, պետք է այնտեղ ուղակի գնայինք եւ կենթանի ուժով պաշտպանենք, եթե դա չենք արի, այլևս անիմաստ է գրառումներ անել, են հուզիչ էր իհարկե, շատ հուզիչ էր երեխայի նկարը, այդ երեխայի նկարը դնել, ասում ենք, «Էս մի նկարեք, այն մի նկարեք», դուք երբեմն գիշերվա ժամերին մտեք օրինակ TikTok հավելված, TikTok սոցիալական կայք եւ տեսեք ինչ է կատարվում այնտեղ։ Ուղղակի թուրքի ռազմաճակին անելու բան չեն թողում։ Մենք էլ տեսակը չէինք, որ սրան հարմարվեինք, բայց փաստորեն ստացվում է այդպես։ Բայց պաստորը մեզանից պակասել է վրեժխնդրության էմոցիաները, մեզանից պակասել է, մեր մեջ ավելացել է, կներեք այս բառը ռուսերեն է, բայց ավելի լավ բառ չեմ գտնում, ավելի հարմար, աբիժնիկիզմը ավելի շատ է, քան հայրենիքը, կամ սահմանին, կամ վտանգը, կամ իրանց երեխայի հանդեպ վտանգը։ Եղբայր, այն մարդու երեխան գնացել է սահմանին իմանալով, իմացյալ մահին ընդառաջ։ Բա դուք ինչի՞ չեք դուրս գալի ձեր բակերում, որովհետև ձեր երեխան կարա ձեր բակում մեռնի։